Մեզի մեկ լինենք ուժեղ եւ մեր անկախությունը լինի հարավարտական։ Ես գնահատական տալ չեմ կարող, որովհետեւ ինքը այդ պրոցեսի մեջ է, բայց գարցում եմ մեկ ճիշտ ուղղության վրա է։ Բանակաշինությունը կայացած գործընթաց կայեն։ Բանակաշինությունը կայացած եւ կայանալու անընդհատ զարգացման ունեցող կառույց է եւ չկա այնպիսի մի իրավիճակ, որը բավարարի բանակը։ Մենք անընդհատ զարգացել ենք եւ դեռ զարգանալու ենք։ Իսկ այսօր սահմանում իրավիճակը ինչպես է։ Համեմատաբար հագիստ է։